Զգացել եք մարդու մեջ մարդն է մեռնում, մարդիկ այնքան շատ են փոխվել, դարձել անհայտ, ակամայից անտարբեր ես կարծես դառնում ու գնալով կյանքի գույներն են մքանում, որ չես ուզում անհայտներին բացահայտել ու ավելորդ անգամ կրկին հիասթափվել, թող Աստծո լույսը խաղաղություն բերի և խաղաղեցնի բոլորիս փոթորկված հոգիները, բարի արևաշող օր եմ մաղթում բոլորիս, սիրելիներս, այս գեղեցիկ տեսարանով և գեղեցիկ տողերով սկսում եմ նոր հոլովակ, իմ լավ բարեկամներ, կներեք, որ դեմքով այսօր չեմ կարողանալու ձեզ բարևել, մի քիչ վատառողջ եմ, ինձս վատ եմ զգում, իմ հարգելի, լավ, սիրելի բարեկամներ ջան, սիրում եմ բոլորիդ, իսկ հիմա սիրելի հետևորդներ ջան, որոշել են այսօր տնկեն սպիտակ և կարմիր սոխ, գծիկներ են մարգի մեջ քաշում, այսպես փայտով, գլուխ սոխ ենք տնկելու, մենք միշտ տնկում ենք գարնանը, մարդկա տնկում է աշնանը, բայց մենք միշտ գարնանը լավ էլ գլուխ սոխ ենք հավաքում, լավ էլ բերքառատ է լինում, մանրամասը ցույց կտանք ձեզ, առաջի գործողությունը մարգերը փորել են, փոցխել են, ճանգռիկել են, հիմա գծիկներ են քաշում, որ այս գծերի մեջ տեսնենք երկրորդ քայլը ինչ ենք անելու, իմ լավ սիրելի հետևորդներ ջան, հիմա ցույց եմ տալիս երկրորդ փուլը, որտեղ գծիկները քաշած, գծիկների մեջ լցնում եմ մոխիր, հերթով, մոխիրը շատ օգտակար է մրջյունների թրթուրները վերացնելու համար, դուք էլ կարող եք ինչ տնկում եք ցանեք, բոլոր բանջարեղեններին մենք մոխիր ենք տալիս, սկզբից նոր սացիները դնում ենք հողը, այնպես էլ սոխը, գլուխ սոխ ենք տնկելու, հիմա մոխիրը ցանելուց հետո երրորդ գործողությունն էլ ցույց կտամ ձեզ, այդ գլուխ սոխը տնկում ենք աշնանը գլուխ օգտագործելու համար, իսկ մանր ուտելու սոխ ցանում ենք առանձին, սիրելիներս չորրորդ փուլում արդեն տնկում է սոխը, տեսնում եք լավ ջուրը արդեն խմխմվել է, փափկել է հողը, տնկում է կարմիր մանր սոխը, գլուխ սոխը, խնդրեմ սիրելիներս, հիմա կասեք Տիկին Մարինե, գիտենք թե ինչպես ենք տնկում սոխը, այո գիտեն, բոլոր տնտեսուհիներն էլ գիտեն, սիրելիներս, քանի որ խոսք էի տվել, որ սկզբից մինչև վերջ մեր հողամասի աշխատանքները պետք է նկարեմ ցույց տամ, հիմա գոնե այս վիճակից Մարինես է նկարում, գոնե ցույց տամ մի փոքր մասը աշխատանքի, տեսնում եք հեռավորությունը, շատ մոտիկ պետք չէ, որովհետև ինքը գլուխ է կապում, կարմիր սոխը տնկելուց հետո հիմա տնկում է սպիտակ սոխը, նույն ձևի, ինչպես որ կարմիր սոխը, ինչ հեռավորության վրա, որ տնկել է կարմիր սոխը, տնկել ենք կիլո կարմիր սոխ և 1 կիլոգրամ մեզ մոտ սպիտակ սոխ է, շարքով տնկելով գնում է, բոլոր փուլերը հերթականությամբ ցույց կտամ հարգելիներս, մինչև այդ արդեն լավ ոտքի կկանգնեմ, այստեղ էլ Մարինկաս ցույց է տալիս, որ արդեն տնկել վերջացրել են սոխերը, տեսնում եք գեղեցիկ շարքով, սկիզբը սպիտակ, հետո կարմիր, խնդրեմ, հիմա մյուս փուլն էլ ցույց կտամ, արդեն կռահեցիք, թե ինչ պետք է անեն, ծածկեն հողով, ուլունքի պես շարված, սպասում են, թե երբ իրենց կծածկեն, ծածկելուց հետո ասեմ, որ չենք ջրելու, 2 օր, հետո կջրենք, հիմա արդեն տնկելուց հետո պետք է ծածկենք, ծածկում է սոխը, հող է տալիս սոխի վրա, ասեմ, որ չենք ջրելու, 2 օր, որովհետև շատ խոնավ է, շատ պետք չի, 2 օր հետո, 2 օր հետո նոր ցնցուղով մի թեթև
կջրենք մինչև կսկսի արդեն սոխը ծլել, հենց ծլի նոր կսկսենք լավ ջրել, հարգելիներս, այսքանով այս սոխի տնկելը ավարտում ենք։ Հիմա ցույց եմ տալիս ջերմոցի լոլիկները, տեսնում եք, արդեն սկսել են աշխատել, տեսնում եք կանաչ, գեղեցիկ, հաստացել են բավականին և ջրում ենք շլանգով։ Շլանգը դրել ենք, լավ ջրում ենք, որ լավ առատ ջրենք, մի քանի օր չջրենք, լավ աշխատում է բույսը արդեն, վերևի մասը լրիվ, սա ծաղկել է, արդեն որոշ մասը կապել ենք, ծաղկազները վաղահաս սորտն են, այս վերջի մասերը, ասեցի չէ, վարունգ ենք տնկել, լավ ջրել ենք, այս լոլիկներին էլ արդեն ցույց եմ տվել, նորից մոխիր ենք լցրել, արդեն 10 օր է, տեսեք ծաղկում է, աշխատում է բույսը, նշանակում է, դեղին մասերն էլ հետո արդեն կմաքրենք, որոշ մասերը թելերը կապած է, խնդրեմ, լավ ջրած է, մի քանի օր չենք ջրի, մեզ մոտ էլ արդեն շոքերն ընկել են, սրանք արդեն երկարներն են, կապած է, փառք Աստծո, հույս չունեի, բայց կամաց աշխատում է շատ լավ, էտապ ցույց կտամ, իսկ հիմա ցույց եմ տալիս պղպեղները և սմբուկը, տեսնում եք, մեջտեղի մասում արդեն տնկած է մեր բարխծի ծաղիկները մրջյունների որդերի համար, հարգելիներս, 2 հատ քաղցր պղպեղ ենք տնկել, մի հատ կծու, մի շարքը կոտոշ կանաչ հայկական, մյուս շարքը տնկել ենք դեղին մարինադի համար, ծիծակ պղպեղը հայկական և սմբուկն է մի մարկ, արդեն սրանք էլ են լավ աճում, հարգելիներս, բոլորին էլ կրկնում եմ, մոխիր ենք լցրել, ցույց եմ տվել, սա էլ սմբուկը, տեսեք ինչ լավ ջրում ենք, առաջին անգամ, որ շլանգով ենք ջրում, որպեսզի լավ, այն որ Հայաստան ասում են, լավ ուռի, խմբվի հողը, լավ ներծծվի ներս, սա էլ պղպեղները և սմբուկը, արև անուշ եղանակ է մեզ մոտ, այստեղ էլ Մարինես ցույց է տալիս մեր նշենու ծառը, որի վրա արդեն բերք կա, տեսնում եք, ցույց է տալիս բերքը, սա դեղին վարդն է, մեր սենյակի ծաղկամանի վարդն է, դրել ենք հողի մեջ, սա էլ գեղեցիկ ծաղիկ է, հարգելիներս, այստեղ էլ Մարինկաս ցույց է տալիս մեր ծաղկած գեղեցիկ ծաղիկը, այստեղ լիլիա է, սիրուն մանր անյութայի աչիկներ է, շատ գեղեցիկ, ոնց որ վայրի լինի, իրիս է այստեղ տնկած, այս էլ էդ կապույտ ծաղիկից է, ընկել աճում է, անյութայի աչիկներն են, խնդրեմ, սա էլ մեխակները, արդեն ուզում են ծաղկեն, կոկոմեն բոլորը, նորից պետք է ցանեմ, սա էլ ցանել ենք ծաղիկներ, բայց չգիտեմ ինչ ծաղիկներ են, տուփի վրա շատ գեղեցիկ էին, հիմա տեսնենք, թող ծաղկեն, կերևա, եթե գեղեցիկ եղավ, նորից կցանեմ, Մարինկան ջրել է, շուտով կծլեն, այսպես բավականին տեղեր ցանել ենք, շատ գեղեցիկ էր նկարով, այստեղ էլ են ծաղիկներ, մեխակներ, այստեղ վարդ է, մարգարիտկաներ են մի քանի հատ, սա էլ է գեղեցիկ, դեռ չի ծաղկել, չգիտեմ ինչ ծաղիկ է, այստեղ պիոն է և արդեն կոկոմած իրիսները մեր, բավականին շատ կոկոմներ ունի իրիսը, տեսնում եք, շատ գեղեցիկ է, սիրում եմ, իրիս ծաղիկներն էլ եմ շատ սիրում,
Գեղեցիկ ծաղիկներ ունի, մուգ մանուշակագույն։ Շուտով կբացվեն առաջին ծաղիկները, այս անկյունում եկա ծաղիկներ եւ վարդ։ Այստեղ էլ գեղեցիկ մարգարիտկաներն են, որը զարդարում են մեր լուկի կողքերը, բավականին երկար ծաղկած մնում են։ Իմ շատ սիրելի հետևորդներ ջան, հիմա Մարինես ծաղիկները բոլորը ցույց է տալու ձեզ, խնդրեմ տյուլպանները տեսեք, որոշ մասերը ծաղկել են, որոշ մասը թափվել է տերևները, տեսնում եք, գեղեցիկ դեղին գույնի, այս կողմից էլ է նկարում, ցույց է տալիս, այս գույնը շատ գեղեցիկ է, սա էլ նույնպես արդեն թափվում են տերևները, հələ այստեղ նայեք, ինչքան գեղեցիկ է, բավականին շատ ունեն, քանդելուց լրիվ ավիրեցին այդ բանվորները, լավ ցույց է տալիս հերթով կարգով, այստեղ մեխակներ են, այս կարմիր գեղեցիկ ծաղիկները արդեն վերջացան, այնտեղ լիլիաներ են, մեխակներն է ցույց տալիս եւ այս կապույտ ծաղիկներն է, որ շատ երկար է մնում, հարգելիներս, շատ բավականին երկար, տերևները լրիվ թափվել է, այդ տյուլպանս դա չեմ սիրում, որ մի քանի օր է մնում գեղեցիկ, վռած թափվում է տերևները, արդեն սիրուն չի լինում վերջում։ Խնդրեմ, այս գեղեցիկ ծաղիկները կապույտը բավականին երկար ծաղկում են եւ ասեք, որ նման է յասամանի ծաղիկներին, իրեն ծաղիկները շատ գեղեցիկ է, այ կողքերն էլ լիլիաներ են, դեղին գույնի, դեռ չեն ծաղկել, կծաղկեն, դա էլ ցույց կտանք, այստեղ մեր փաթաթովի վարդն է, քանի հատ ունեինք, ցուրտը տարավ, այստեղ էլ վայրի Անյուտայի աջիկներ են, հիշում եք, մենք ասում ենք շամբերան, իսկ սա մեր վարդն է, լավ աճել է, սրանք գեղևնիներն են, արդեն դեղնությունը կամաց անցնում է, սա նորից կակաչներ են, գեղեցիկ սիրուն, որը թափվում է, արդեն տերևները չկան, բավականին թափվել է, դեղնությունները կամաց անցնում է, արդեն մի հատ էլ կբժարենք, կմաքրենք կողքերը նորից, կդառնա մի հրաշք պարտեզ իր գեղեցկությամբ, սա փռվել է արդեն, սա էլ է գեղեցիկ ծաղիկ, ճիշտն ասած անունը մոռացել եմ, չեմ կարող հենց հիմա հիշել, որ ձեզ ասեմ, բայց ասեմ, որ շատ գեղեցիկ է, ծաղկած ժամանակ, մենք նոր ենք տնկել, մեզ մոտ չի ծաղկել, սա էլ մեր պիտունյաները, որը պետք է դռան դեմը կախենք, բայց ամպիլնի չի, տնկել ենք, թափվող չի, այդպես գեղեցիկ կանգուն պետք է մնա, Մարինկաս ցույց է տալիս բոլորից սիրելի հետև։ Այստեղ էլ Մարինկաս ցույց է տալիս մեր գեղեցիկ ծաղիկները ծաղկամանի մեջ դրված, պիտունյաները, տեսեք գույները, հրաշք գույներ են, այս ծաղիկներն էլ պետք է տնկենք հողի մեջ, սիրելիներս, մեզ մոտ այսօր հյուրեր կան, նշում ենք վերջին զանգը, իմ լավ բարեկամներ, սիրելի հետևորդներ ջան, այսօր մենք նշում ենք մեր թոռների վերջին զանգը, այստեղ հավի խորովածն է արել որդիս երեխաների համար, այստեղ քյաբաբն է պատրաստ արդեն, շուտով կմատուցեն սեղանին և բանջարեղենները արդեն եփած պատրաստ են, այստեղ էլ գեղեցիկ սեղան են պատրաստում, որպեսզի նստենք, հաց ուտենք և նշենք մեր թոռների Իսկ հիմա ուզում եմ շնորհավորել բոլոր շրջանավարտներին վերջին զանգի կապակցությամբ, հանձնինս իմ երկու թոռնիկներին, մաղթենք խաղաղ երկինք, կանաչ ճանապարհ դեպի նոր կյանք, շնորհակալություն հայտնենք ուսուցիչներին իրենց տարիների չարչարանքի և մարդ կրթելու համար այսօրվա շրջանավարտներին, կրկին անգամ շնորհավոր մեր սիրելի շրջանավարտներ ջան,